Nach der Wahl ist Usungem der Regatsnell, wo Aiso, Mikanisch am Arach, Sasnazuveri, Purge Zagi, Bavlik Manugiana, Jentalkwitz, Vira Hadutian, Jev Öst der Regutuneri, Ait Vira Hadutune, Bare Hachore in Tazel. Իհարկե մենք բոլորս գիտենք, որ Բավլիկ Մանուկյանի վերքերը եւ ստացված վնասվածքները բավականին ծանր են, իհարկե պարտի ոչ իր կյանքին վտանգ չի սպառնում, բայց ոտներից, սրունկներից, ազդրից իր ստացած վերքերը եւ վնասվածքները բավականին լուրջ են եւ այսօրվա վիրահատությունը միակ եւ վերջին վիրահատությունը չի եղել։ Դա ընդամենը մեկն է իրեն սպասվող վիրահատություններին, բայց բոլորս ողջունում ենք Բավլիկ Մանուկյանին եւ նրան մաղթում առողջություն, ինչպես նաեւ Արամին եւ մնացած բոլոր վիրավոր սասնաձեռներին, ողջույն բոլորին։ Ուղղակի այս հարիտով հիշադակեմ, որ նույնպես ձնգից լուրջ վնասվածք է ստացել երիտասարդ Սասնաձուր Հովհաննես Հարությունյանը, շատ սիրելի Հովոն, եւ նրան եւս սպասում է վիրահատություն։ Որոշակի պատճառներով այդ վիրահատությունը ուշանում է, մենք բոլորս մեկ շունչով սպասում ենք նաև Հովոյի վիրահատությանը և բոլորս պահանջում ենք, որ այդ վիրահատությունը ևս անցնի բարի հաճոխ։ Ես ձեր համբերությունը շատ չեմ չարաշահի, կխոսեմ մի քանի գետերի մասին։ Ամենակարևորը այն քաղաքական գործընթացն է, որը իհարկե սկսվել է Սասնաձրերով, բայց ժողովրդի ուժերով շարունակվում է եւ մեզ բոլորի ուժերով հասցնելու է հաղթանակի։ Այդ գործընթացը նույն Սասնաձրերը բանացեվել են վստահության կառավարության ձևավորում եւ այդ վերնակրի բագակցերի բացումը, որոնց ես հիմա չեմ անդրադառնա։ Մենք նախորդ մեր հանդիպումների ընթացքում խոստացել ենք, որ առաջիկա շաբաթվա եւ 1-2 շաբաթների ընթացքում այդ քաղաքական գործընթացի ուղին ավելի հստակությամբ կներկայացնենք։ Ես այսօր մի փոքր ներողություն եմ խնդրելու ցեզանից, ոչ թե որովհետեւ այդ ուղին չկա, այլ ընդհակառակը այնքան դարբեր առաջարկություններ կան, որ մի փոքր ժամանակ է պետք, որպեսզի այդ բոլորի համադրումը, ներդաշնակեցումը լինի, եւ մենք վստահությամբ եւ մեր համատեղ ուժերով անցնենք արդեն գործնական գործողությունների, քաղաքական, քաղաքացիական անհնազանդության եւ բազում այլ բնույթի խաղա, այնքան ժամանակ, որ նրանք ուզում են խաղաղություն, մենք մեր պայքարը կլինի խաղաղ, սակայն վճռական, եւ այդ քաղաքական գործընթացների մանրամասները վստահ եմ, որ շատ շուտով հստակ կդառնան։ Ես ասեմ, որ այդ գործընթացներին, այդ զարգացումներին ներգրավված են եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս բազմաթիվ հարկարժան անձնավորություններ, հոսանքներ եւ բարի կամեցողություն ունեցող վճռական մարդիկ եւ ուժեր, եւ այդ բոլորի ուժերի առողջ մեկտեղումը մեզ վստահաբար հանգեցնելու է իսկական ուն եւ հաղթանակին։ Հետեւաբար մի փոքր համբերություն եւս, սա չի նշանակում, որ մեր պայքարը սպասում է, մենք արդեն պայքարում ենք, ամեն օր պայքարում ենք, այստեղ եւս այս պահին պայքարում ենք, եւ ես գրգին ուզում եմ շեշտել, որ այն ֆորումը,
որին հրավիրված են բոլորը, դուք բոլորը, բայց հատկապես երիտասարդները, ուղղակի մասնակցայնություն ապահովելու առումով այդ պայքարի գլխավոր ուղին է, գլխավոր ուղիներից մեկն է, ոչ թե որ մենք լուծումներ ենք ակնկալում միայն այդ ֆորումից, այդպիսի բան չկա, բայց այս պայքարը, ինչպես բազում անգամներ ասվել է, մեր բոլորի պայքարն է և ամեն մեկս պետք է մեր ասելիքը, մեր կոնկրետ առաջարկությունը, մեր հստակ ասելիքը ունենանք, ոչ թե միմյան ելույթներով, այլ կոնկրետ առաջարկություններով։ Եվ այդ առումով այստեղ մի քիչ հետո կայանալիք ֆորումը չափազանց կարևոր է, ես խնդրում եմ և հրավիրում եմ բոլորին, հատկապես երիտասարդներին, ակտիվորեն մասնակցելու և գարուցողական, ստեղծագործական ոգիով մասնակցելու։ Ուզում եմ արդարանալ երկու կարևոր հարցի և վերջում ևս մի հարցի։ Վերջին օրերին հաջախ խոսվում է, որ Հայաստանի ներկայիշխանությունները այս վարճախում պետք չի պատրաստվում արցախյան ազատագրված տարածքներ հանցնել միագողմանի առանց փոխզիջումների։ Մի քանի հանգամանքներ եկել են վերջին շաբաթներին այս վարճախումբին բարդացրելու, որ ինքը հրաժարվի իր վաղուց կայացրած որոշումներից, ինչ վերաբերում է տարածքներին։ Եվ այդ հանգամանքներից ամենակարևորը իհարկե հենց Սասնա ձրերի սխրանքն է, որը ցույց տվեց, որ անգամ եթե մտածեն համարձակվել նման քայլ առնելու ուղղությամբ, ինչ զարգացումներ կարող են լինել հենց իրենց համար։ Համենայն դեպս, ես ուզում եմ, որ մենք բոլորս մնանք աչալուրջ։ Ժողովուրդ, մենք կարող ենք բարդացնել այս վարճախմբին, որպեսի չհամարձակվի նման կայլի գնալ։ Մենք կարող ենք բարդացնել և Սասնա ձրերը արդեն իրենց անելիք այս առումով կատարել են, ապրեն իրենք։ Բայց բարդացնել, որ հետ մնան նման կայլերից, չի նշանակում, որ Արցախը ապահովված է։ Արցախը գմնա և մնում է սպառնալիքի տակ այնքան ժամանակ, որ այսպիսի վարճախումբ իշխում է Հայաստանում և հետևաբար իշխում է Արցախում, և այս վարճախումբը չի կարող պաշտպանել Արցախը։ Մենք դա տեսանք, դրա առաջին ձեռնարկը տեսանք ապրիլին, և այս վարճախումբի շարունակումը, իշխանության շարունակումը նշանակում է, որ ապրիլյան բարերազմները գկան, կշարունակվեն, և մի ճակերտների մեջ գեղեցիկով մենք կտեսնենք, որ այս վարճախումբ չի կարողացել պաշտպանել Արցախը, չնայած մեր երիտասարդ զինվորների սխրանքներին, հերոսության և զոհաբերությանը։ Հետևաբար Արցախը մնում է սպառնալիքի տակ այնքան ժամանակ, որ գա արգա է այս վարճախումբը։ Երկրորդը, անցած օրերի ընթացքում մենք ականատես եղանք հայկական զինված ուժերի և Ռուսաստանի Ֆեդերացիայի զինված ուժերի միջև համադեղ միավորների ստեղծման կամ նախկին միավորների քանակի և որակական չափորոշիչների մեծացմանը։ Սիրելի ժողովուրդ, ամեն ինչ օդար ուժերուն հանցնելուց, վաճառելուց հետո այսօր ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ես չեմ հայտարարում, մենք բոլորս տեսնում ենք, որ մենք ականատես ենք լինում մեր գլխավոր պատվարի, մեր գլխավոր բարձանքի, մեր գլխավոր հենարանի հայկական բանակի օդարմանը։ Մենք թույլ չենք տալու, որ հայկական բանակը դառնա որևիցե օդար ուժի միավոր, լինի դա ռուսական, թե կորեական, թե չինական, թե եգիպտական, ցանկացած երկրի անուն կարող եք տալ։ Հետևաբար երկրի վաճառքը շարունակվում է և ամենաազգային, ամենասուրբ, ամենասուրբ պատվարը արդեն հանվում է քիչ-քիչ վաճառքի, և սա ևս վերջի գարմիր կիծն է։
մենք գարմիր գիծերը վաղուց հադել ենք, սա մենք չենք ասում, որ եթե այս գիծը հադվի, ժողովուրդը գբորդկա, ժողովուրդը արդեն բորդկում է։ Մենք այսօր գրտնաբատկում ենք, երաբատկում ենք մեր վճռականությունը, որ մենք շատ հանգիստ, շատ ողջամիտ, բայց բազմապատկերն ենք մեր ջիկերը վերջ տալու այս իրավիճակին։ Երրորդը, մեկ ամսից հայ ժողովուրդը նշելու է Հայաստանի Հանրապետության 1991-ի հռչակման 25-ամյակը։ Այսինքն 25 տարի է Հայաստանը հռչակված է անկախ հանրապետություն։ Սա միաժամանակ մեր փառքն ու պատիվն է, բայց նաև ամենադառն դիզարելու առարկա իրողությունն է։ Մենք ունենք անկախության հռչակում եկող շաբաթ օգոստոսի 23-ին մենք կնշենք անկախության հռչակագրի որդեգրման 26 ամյակը և մի ամիս անց կնշենք Հայաստանի Հանրապետության հռչակման, այսինքն նոր Հանրապետության հռչակման 25 ամյակը։ Գրկնում եմ, սա միաժամանակ և պատիվ է, և պարկ, և հեկտանք։ Մենք այսօր չունենք անկախություն, և ժողովուրդ, մենք պիտի մեր բոլոր անելիքներին զուգահեռ, առաջիկա ամսվա ընթացքում մենք պիտի պատրաստվենք, որպեսզի ցույց տանք այս վաճախումբին, որ ոչ ոք իր հետ չի նշելու Հայաստանի Հանրապետության հռչակման 25 ամյակը, իսկ հայ ժողովուրդը այս հրապարակում և մնացյալ հրապարակներում ինքն է հռչակելու Հայաստանի իսկական անկախությունը։ Մենք այս առաջիկա ամսվա ընթացքում գրկնում ենք մեր գլխավոր վարչախումբի հերացման և նոր Հանրապետության հռչակման աշխատանքների շարունակման զուգահեռ մենք ունենք շատ կոնկրետ կայլ։ Մենք բազմադասյակ հազար պիտի հավաքվենք այս հրապարակում և մենք ինքներս պիտի նշենք Հայաստանի Հանրապետության անկախությունը և պիտի ցույց տանք, որ չկա Հայաստանի ներկա վարչախումբ, ոչ ոք նրան կարևորություն չի տալիս։ Սա մեր անելիքն է առաջիկա ամիսվա ընթացքում։ Եվ այս հարիտով թույլ տվեք խոսքս ավարտել, այս առումով իմ խոսքը ուղղելով Սփյուռքի մեր հայրենակիցներին և հատկապես Սփյուռքի հայրենակիցների այն ներկայացուցիչներին, ովքեր ունեն որոշ հեղինակություն, ովքեր ունեն որոշ հարգանք, ովքեր շատ հաճախ անհասկանալի, բայց երբեմն հասկանալի, այսինքն իրենք մեղք չունեն միգուցե, որովհետև Հայաստանում դիրող իրավիճակը ամբողջությամբ չեն հասկացել մինչև հիմա, բայց այսօր և հատկապես սաստած ռերիկորձությամբ մենք հասել ենք ճրպաժանին։ Եվ Հայաստանի հանրահայտ դեմքերը, և սփյուռքահայ մեր հանրահայտ եղբայրներն ու քույրերը այսօր կտվում են ճրպաժանի առաջ, կամ կլինեն առաջիկա ամիս ժողովրդի հետ կնշեն Հայաստանի Հանրապետության հռչակման 25 ամյակը, և կամ կորոշեն կանգնել այս վարճախումբի նեխած պտած ներկայացուցիչների կողքին, և իրենք էլ վերջնականապես կդառնան նեխած և պտած։ Հետևաբար հարգելի սփյուռքահայ հայրենակիցներ, ինչպես նաև հարգելի հայրենապնակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մտավորականներ, իսկական մտավորականներ և մտավորականության գոչումը դեռևս պահելու հավակնություն ունեցող մարդիկ, խոսքս չվերաբերվում այդ ձախու մտավորականներին, դրանց մասին խոսք չկա, բոլոր նրանք, ովքեր դեռ հնարավորություն ունեն պահել իրենց պատիվը, մենք ձեզ սպասում ենք ժողովրդի կողքին, և հայրենապնակներ, և սփյուռքահայեր։ Մի ամիս անց, սեպտեմբերի 21-ին, հայ ժողովուրդը կորոշի, որ դուք իր կողքին եք, թե ոչ։ Ընդհությունը ձերն է, ես վստահ եմ, որ ձեզնից ձեր մեծամասնությունը կանգնելու է ժողովրդի կողքին, իսկ մնացածները թող այսօրվանից մտածեն։